հիմարեցնող իրավիճակը։ Ամեն մի հարցունի մեկ պատասխան գտնենք, նաև այս հիմարեցնող իրավիճակի միակ պատասխանը։ Աշխարհը և կարելի ասել Հայաստանի մեծ մասը այսօր տառապում են հենց սրանով, թե ինչ տեղի ունեցավ, ինչներ նպատակը, և ես մի քանի խոսք մինչև սրա սկսելը ասել էի, այն ճշմարտությունը, որը միակն է, և հիմա նորից շարունակեմ խոսել այս մասին։ Այստեղ Պուտինյանը Ռուսաստանը փորձում է լուծել երկու հարց։ Այս երկու հարցը ոչ թե փորձում է լուծել խելացիների կամ արևմուտքի համար, այլ հենց Ռուսաստանի այդ 99% անմակարդակ ոչ մտածող աշխարհից կտրված մասայի համար։ Ինչն է այստեղ հարցը, սրա նպատակը որն էր, Պրիգոժինի այս առեղծվածի նպատակը։ Իբր Պրիգոժինը հետ է կանգնում Բախմուտից և Պրիգոժինը գալիս է դեպի Մոսկվա, այնտեղ հաշվեհարդար տեսնի Շայգուի և Գերասիմովի հետ, բայց Շայգուի և Գերասիմովի պապան դա Պուտինն է, դուրս է գալիս, Պրիգոժինը գալիս էր հաշվեհարդար տեսնելու նրանց պապայի զավակների հետ, բայց այժմ դիտարկենք իրականությունը, Պուտինը ինչեր կազմակերպել այս ամենը և Պրիգոժիններ էստեղ իբր գլխավոր դերասը։ Նրան ծանրաժեշտ էր, որպիսի, այժմ այսպես վարվենք, որպիսի ձեզ ավելի պարս լինի և ավելի մեծ ցուցադրենք, իբր Պրիգոժինը թողնում է և գալիս է Մոսկվա, և ճանապարհին ոչ մի խոչընդոտի չի հանդիպում, մինչև Մոսկվա հասնել, այսպես վերցնենք։ Սրա նպատակը երկուսն էր, առաջինը, որպիսի կուտ տար, ձեր լեզով ասած, ուկրաինացիներին, և ուկրաինացիները արդեն այսպես կտոր-կտոր մտնեին Ռուսաստան, բայց ուկրաինացիներին արդեն անգլիական գլխավոր հետախուզությունը զգուշացել էր, որ սա խաղ է, և ուկրաինացիք իրենց տեղից չշարժվեցին, ինչպես տեսը։ Եվ հասնելով համարյա Մոսկվա, 200 կիլոմետր էր մնացել, իբր Լուկաշենկոն եկավ, խնդրեց Պրիգոժինին, և Պրիգոժինը զատնի դրեց։ Երկրորդը այստեղ ինչն է, առաջինը սա էր, որպեսի թակարդի մեջ գցեին ուկրաինական զորքին մեծ քանակությամբ, և հետագայում ասեին, հանձնվեք, թե չէ ոչնչացնում ենք ձեզ, ինչպես նաև այն փաստը, որ Պուտինը 23,000 թվականակը խաբում են, 23,000 ուկրաինացի երեխաները գողացել, և նրանց միջոցով փորձում է ստիպել ուկրաինացիներին հանձնվել։ Սա առաջին նպատակն էր Պուտինի, որը ցանկանում էր կատարել, այդ ծրամ վերգում, իր մեջ ասաց, մեր լեզով ասաց ավելի ճիշտ։ Երկրորդ նպատակը դա նա էր, որպիսի ներքին աուդիտորիային համոզեր Պուտինը և համոզեց, որ այս սրիկա Պրիգոժինը եթե չլիներ, մենք Ուկրաինայում արդեն մեծ հաջողությունների ենք հասնում, և այժմ Ուկրաինայում Ռուսաստանի պարտությունը կներկայացվի այնպես, որ ցարը մեղավոր չէր, եթե չլիներ ցարին ընդդեմ դավաճանություն։ Եվ Պրիգոժինը գալով իր 6,000-7,000 զորքով Բելարուսիա, այստեղ նաև սխալ են նույնպես ներկայացնում, նպատակը այստեղ որն է, սրանց կամաց-կամաց նորից կտեղափոխեն հետ, կհակցնեն մեկ այլ համազգեստ, ոչ թե Պրիգոժինյան, այլ ինչ-որ մի
Անդրեևյան եւ այլն, եւ նրանց նորից կուղարկեն այստեղ։ Պրիգոժինին կամ կուղարկեն Աֆրիկա հանգստանալու, կամ Պրիգոժինը գաղտնի կմնա, իբր Պրիգոժինին սպանեցին, բայց դա էլ չօգնեց ցարին, քանի որ արդեն զորքի եւ բնակչության մեջ խառնաշփոթություն էր ստեղծել Պրիգոժին։ Այսինքն ցանկացած պարտության դեպքում ռուսները գտնում են, նաև նախորոք պատրաստում են իրենց հաղթողի շքանշանները եւ ասում, որ հաղթել էինք, եթե չլիներ Պրիգոժին։ Ահա այս երկուսն էր նպատակը, իսկ ժամերով, օրերով, եթե լսում ես կամ միացնում տարբեր թե ուկրաինական, թե ռուսական, թե հայկական ալիքներ, ապա տարբեր մեկնաբանություններ են անում, որը իրականությանը ընդհանրապես չի համապատասխանում։ Եվ միայն երկու հոգու ես տեսա, մոտ կանգնելով, մեկը մի հարցին, մեկը մյուս հարցին, մյուսներին մոտարապես 80-90 լսումներ կիսատ-պռատ կատարելով, հասկացա, որ իրականությանը չեն մոտենում։ Միգուցե իրականությանը չեն մոտենում այն պատճառով, որ չկոտրեն ուկրաինական զորքի դուխը, ինչպես ասում են համարձակությունը, և երկրորդը, որպեսզի Ռուսաստանում մտածեն, որ ուկրաինացիք հիմար են, կամ ընդհանրապես մարդկանց հարմար է, որպեսզի ցարին շուտ գլխատեն։ Սա էր ամբողջ այս ցիրկի նպատակը, որին ուկրաինացիներին արդեն վաղորոք զգուշացվել էր, որ այսպիսի քայլ է փորձում կատարել այս կիսաանգրագետ ոչխարը, ինչպես Ռուսաստանը ցանկացած պահի կատարում է այդ ամեն։ Սա է ամբողջ։ Իսկ ինչ կլինի Պուտինի վերջը, կգա նոր ժամանակներում, թե ոչ, Պուտինյան այդ խունտան, նրա այդ միլիարդատերերը, որոնք շրջապատած են իրենով և միլիարդներ դիզած տրիլիոնատեր պապայի չորսը կոմը, նրան ձերք է տալիս, որ այս պատերազմը երկարի, որքան պատերազմը երկարի, նրանք ավելի են հարստանում և կամաց-կամաց սկսում են պոչները քաշել այս ամենից, վերջում նաև Պուտինը մինչև սատկի։ Սա է իրենց նպատակը, բայց արևմուտքը սա հասկանալով հասկանալի է, որ հյուսիսից կատարի ոչնչացում, քանի որ Ուկրաինան ի վիճակի չէ կռվելու, քանի որ չունի համապատասխան զենքեր, այսինքն չունի ինքնաթիռներ, իսկ առանց ավիացիայի Ուկրաինան չի կարող մարտնչել Ռուսաստանի դեմ։ Ուկրաինան միայն կարող է ոչնչացնել իր տարածությունից այս մի քանի կետից, կարող է ոչնչացնել ռուսական մի քանի բազաներ, բայց չի կարող ընդհանրապես կանգնեցնել ռուսական զորքը և չի կարող մտնել արդեն Ղրիմ, եթե ավիացիա չունենա։ Իսկ այս պատերազմի ձգձգումը դա արևմուտքի համար ամենացանկալին է, այստեղ արևմուտքը հարստանում է և դոլարի կուրսը բարձանում օրորի բոլոր երկրներում, թե այսպես վերցնենք, և դա իրեն շանս է տալիս, որպիսի նաև չլինի ուժեղ Ուկրաինա, չլինի ուժեղ Ռուսաստան, երկուսն էլ այնքան կռվեն, որ քայքայվեն և մարկային մեծ կորուստներ ունեն։ Սա է հիմնականում կատարում, բայց այսպես թե այնպես արևմուտքի համար արդեն նորաստեղծ Ուկրաինան կլինի Թուրքիային ոչնչացնողը, Թուրքիան այստեղ այլևս հարկավոր չէ։ Այստեղ նույնպես նախատեսում է ուկրաինական զորքը, որպեսզի այսպես կտրի այս ամենը, բայց դա հաջորդ տարի, որպեսզի Ռուսաստանին ընդհանրապես կտրեն Սև ծովից։ Ռուսաստանը կապ ունենա միայն հյուսիսային և խաղաղ օվկիանոսով,
եւ մնացածը կամ երկրներին վճարվի տրանզիտ, կամ չկարողանա դուրս գալ այլտեղ։ Սա է արևմուտքի նպատակը, եւ արևմուտքը փայլում կատարում է իր նպատակները։ Իզե թե մտածում եք, որ Պուտինին արագ կփորձեն վերացնել, չէ, քանի որ Պուտինը կատարում է արևմուտքի հրահանգը, նույնիսկ Ուկրաինան, այսպիսի մեծ Ուկրաինան, որը ունի մեծ ռեսուրսներ, արևմուտքի համար ցանկալի չէ։ Ցանկալի չէ նաև Ռուսաստանը այս կազմով, որը Պուտինը լինելով լրտես կատարում է այս ամենը, իսկ սրա նման ոչխարները, որոնց վրա արդեն ոչխարի նշան են դրել, նրանք դա չեն էլ հասկանում, թե իրականում ինչ է կատարում։ Սա է ամբողջը այս հարցի։ Այժմ ԱԱՑ և ոստիկանության մասին։ Հայաստանը խայտառակում է արևմուտքի բոլոր դռները թակելուց կամ հրավեր ընդունվելու ժամանակ, Հայաստանը իրեն խայտառակում է, լինի դա Նիկոլա Միրզոյան և այլն, բայց այստեղ ոչ թե պրոբլեմը Նիկոլն է, պրոբլեմը ԱԱՑ-ն և Հայաստանի ոստիկանությունն է, ուժային կառույցները, զորքին չեմ ասում, զորքը ցանկացած պահի կարող է անցնել ժողովրդի կողմը։ Ինչ է այս հարցը այսպես դրված։ Մի քանի անգամ, երկու անգամ արդեն ասել եմ, բայց երևի լավ չեք հասկանում։ Դուք ունեք բնակարան, այս բնակարանը օրինակի համար ձերն է, և դուք այս բնակարանու վերանորոգումներ եք կատարում, այսինքն ԱԱՑ-ի անդամներին վճարում եք, որպեսզի Նիկոլի հետևը փրկեն։ Բայց քանի որ դուք արդեն Արցախը և նույնիսկ Հայաստանի մի մասը տվել եք ինչ-որ մեկին, Ադրբեջանին և Թուրքիային, նույնպես ապացուցել, որ տալիս եմ ձեզ, սրանից հետո ես պետք է ասեմ, լսեք, այս շենքը տվել եմ 100 տարով, թե 200 տարով, թե ընդհանրապես, նրանց մեջ ինչպես է կատարվել սա, նրանց մեջ կատարվել է սա, որ նրանք իրար միանան, բայց քանի որ արդեն ձերն է որպես հողակտոր, դուք պետք է վճարեք սրանց վարձերը, այսինքն ԱԱՑ-ն և ոստիկանությունը վճարում են Ադրբեջանից և Թուրքիայից, և այդ փաստաթղթերը, ոչ թե ես եմ ասում, այդ փաստաթղթերը և ամերիկյան դեսպանատանն են, և ամերիկյան Ռուսաստանի դեսպանատանն են, և ամերիկյան Թուրքիայի և ամերիկյան դեսպանատանը Բաքվի, այդ փաստաթղթերը բոլորը կան, որ Նիկոլը, Նիկոլի ամբողջ անձնակազմը, ԱԱՑ-ն և ոստիկանությունը վճարում են Ադրբեջան-Թուրքիայից։ Բայց այստեղ կարևորը սա չէ, կարևորը նաև, որ ասում են Նիկոլին վերացնենք։ Նիկոլին եթե վերացնենք, քանի որ ԱԱՑ-ն ու ոստիկանությունը պաշտպանում են Թուրքիայի, կամ վերցնենք ձեր լեզվով ասած Ռուսաստանի շահերը, ապա նրանք պետք է բերեն մի նոր Նիկոլ, միգուցե ավելի վատը, ավելի արագ քանդի Հայաստանը, և դրա համար ոչ թե ես միշտ ասել եմ, առաջի դեմքերին պետք է ոչինչ ասնեն, այլ առաջի հերթին պետք է համոզել ԱԱՑ և ոստիկանությունում գտնվող իրական հայերին, նրանց գարանտիա տալ, որպեսզի նրանք էլ կարողանան կատարել այդ շրջադարձը և արագ ձևով մի քանի ժամվա մեջ, քանի որ միայն Երևանն է, մի քանի ժամվա մեջ ոչնչացնել, այսինքն ձերբակալել Նիկոլ, Նիկոլանմաններ, ամեն ինչ, և ոստիկանություն ԱԱՑ-ն վերցնի իրեն ձեռք։ Եթե դա չի կատարվել, ապա Հայաստանում դժվար է Նիկոլի նմաններին փոխելը, Նիկոլին խփեցի, ապա կգա մի նոր ագրավ, նա է սկսելու կրկռալ, որ հայերս էշ ենք, հայերս ոչխար ենք, և ամեն ինչ տալիս ենք Թուրքիային և Ադրբեջանին։ Դրա համար նախ պետք է ազգին նախապատրաստել ոչ թե
նրանով, որ ԱԱՑ դուք դավաճաններ եք, այլ ԱԱՑ դուք հասկացեք, որ ձեզ դարձրել են դավաճան նրա համար, որովհետև ազգային անվտանգության ծառայություն չկա, դուք կատարել եք Ռուսաստանի հրահանգները, այժմ էլ դուք կատարում եք, թե ոստիկանները նույնպես, այժմ էլ դուք կատարում եք Թուրքիա-Ադրբեջանի հրահանգները։ Ինչի համար եմ սա ասում, նաև այժմ կապացուցեմ, դրա համար այս մարդիկ բոլորը պարտավոր են հանուն ոչ թե Հայաստանի, քանի որ նրանք Հայաստանին օգուտ չեն տվել, գոնե իրենց զավակների, իրենց թորների համար հետ կանգնելու, քանի որ աշխարհի տերը չիների նման բաներ, երբ որ աշխարհի տիրոջը հարկավոր է Հայաստանը այսօր մաքուր առանց Նիկոլի։ Եվ այժմ դիտարկենք Նիկոլյան հաջորդ խայտառակությունը, ուկրաինական ալիքներում պտտվում է, խոսում է մի հրեա, խոսում է նաև Ղազախստանի ընդդիմության մի տղամարդ անդամ, որը գրագետ տղամարդ է, ինչ է կատարվում, Ռուսաստանը նրանց ասելով չի քանդվի 10 տարի, քանի որ Ռուսաստանին արևմուտքի տված 10 և հետագայում 11-րդ այդ պատժամիջոցները տեղին չեն ընթանում։ Ինչ է կատարվում և ինչն է նպատակը, ըստ նրանց ասասների, Բելարուսը, Ղազախստանը, երրորդ տեղում Հայաստանը և այստեղ մի քանի երկրներ, որոնք օգնում են Ռուսաստանին արևմտյան պատժամիջոցներից ազատվելու և այն ինչը, ինչ հարկավոր է Ռուսաստանին, նրանց միջոցով ներեմուծվում Ռուսաստան։ Եվ մենք գիտենք, որ Նիկոլի և Հայաստանի ճակատագիրը կախված է նաև նրանից, թե մենք մեզ վատություն արած ագրեսորի հետև ինչպես ենք համբուրում և նրան փրկում, որ մեզ ավելի ոչնչացնի, դա մարդկային ուղեղում, մարդկության մեջ ընդհանրապես ոչ հասկանալի երևույթ է, նույնիսկ կենդանական աշխարհում ոչ հասկանալի երևույթ է։ Եվ ես այսքանը ասում եմ նրա համար, որպեսզի խելքներդ գլուխներդ հավաքեք, հասկանաք, թե ում դեմ ինչ եք կատարում։ Եվ հաջորդ փաստը, երբ որ ես նշեցի նախորդ ֆիլմում, որ ցանկացած հայի ասածը և Ամերիկայում և Անգլիայում ավելի լավ գիտեն, թե ով է և ով ինչ է խոսել, ինչ է ձեր նպատակը ցանկացածի, այս երկու մարդը ապացուցեցին, երբ որ ամերիկյան բարձրաստիճան ներկայացուցիչների հետ խոսեցին հայկական հարցով, և նրանք ավելի ստույգ տվյալներ էին տվել, քան իրենք տեղյակ էին այդ տվյալներից, նույնիսկ այս երկու անձնավորությունը զարմացել են։ Կարող եք այս հաղորդումը նայել, նրանք ունեն և առանձին հաղորդում, և Վարդանի հետ ունեն հաղորդում։ Այստեղ ես ինչն եմ ուզում ասել, այն փաստաթղթերը, որոնք մեր մարդկանց միջոցով հայտնվել են նաև մեզ մոտ, այդտեղ ես իմ ծանոթներից մեկի, որին խոստացել էի, որ կհանդիպենք Օվոյով և կխոսենք, երբ նրա հետ խոսում էի, Հայաստանի դրությունը այսպիսին է, ինչ անենք, միջար պետք է անենք, ես ամեն ինչից ազատվենք, և ես ասացի, ինչից եք ուզում ազատվեք, ամեն ինչ լավ չի Հայաստանում, հանգիստ խելոք ապրում եք, լա Ուկրաինային նայեք, ասեց, չէ, Նիկոլ Չեղածը սաղիս խայտարակի արել, Նիկոլ Չեղածը սաղ Հայաստանը քանդեց, ավիրեց Հայաստանի կեսը, տվել է արդեն թուրք-ադրբեջանցիների։ Ասը ինչ է, դեմ ես դու Նիկոլի, իսկ ինչ է ինձ հարցնում է, իսկ ինչ է դու կողմ ես, ասեցի չէ, բայց դու երեք անգամ էլ ընտրել ես Նիկոլին,
Քո ընտանիքի այսինչ անդամը երկու անգամ է ընտրել, քո ընտանիքի մի անդամը մի անգամ ընտրել է, երկրորդ անգամ ընտրել է Բևեռին, քո ընտանիքի այս մի անդամը կինդ նույնպես երկու անգամ ընտրել է, իսկ դու երեք անգամ էլ ընտրել ես, դա հնարավոր չի, Աստծի երդվի, ես հիմա փաստաթուղթը քեզ կներկայացնեմ, օրով, ժամով, րոպեով, որ րոպեին ես դու ստորագրել և հանձնել, որ կտրոնով, որտեղ ես հանձնել և ընտրել ես Նիկոլին։ Երբ երեքն էլ ասեցի, ասեցի, երդվի մի երեխեքի տարեով, ասեցի, ճիշտ ես ես։ Դրա համար, սիրելի հայեր, հասկացեք, ես սա ոչ թե ասում եմ ձեզ վախացնելու համար, ես սա ասում եմ ընդհանրապես, որ աշխարհի գիտությունը և տեխնիկան աշխարհի տերերի այնքան է զարգացել, որ դուք նույնիսկ գաղափար չունեք, թե դա իրենից ինչ է ներկայացնում, կամ ինչպես նրանք կարող են այդ ամենը իմանալ, ու միջոցով են իմանում, ինչպես են իմանում, հետագայում նաև չմոռանամ ասել, որ աշխարհի ամենամեծ դեսպանատունը 2.5 միլիոնանոց Հայաստանում է, իսկ 1.5 միլիարդին հասնող Չինաստանը և Հնդկաստանը նույնիսկ դրա կեսի չափ անդամներ չունեն ամերիկյան դեսպանատները այդ երկրներում։ Ինձ թվում է հասկացաք Հայաստանի կարևորությունը և դեսպանատան հնարավորությունները և դեսպանատան հաջողությունները, և իմիջալոց ձեզ այսօր նաև մտածելի տեղիք տամ, նրանց գնահատականը, երբ որ նրանք գնահատում են իրավիճակը 20 է, 20 այսինքն բոլոր տեսակետներից այդ երկիրը մաքուր, ազնիվ, որպես երկիր պայքարող, աշխատող երկիր է, Հայաստանի գնահատականը 3 20-ի մեջ 3, Հայաստանի ցածրեն միայն մի քանի աֆրիկայի երկրներ, Ադրբեջանը և Ռուսաստան, նույնիսկ Թուրքիան 7 միավոր ունի, իսկ այդ միավորները դա հաշվում է այնպես տվյալ ազնավորությունը, վերցնում են բոլոր ազնավորություններին, դա կատարում է կամպյուտրը, այդ ազնավորությունը քաղաքականապես ինչպես է զարգացած, ինչ խելքի տեր է, ինչ վախի, ստի և այլն, բոլոր հնարավորությունները, ես այսօր չեմ ասելու այդ մասին, եթե պետք լինի սա մեծ առանձին նյութ է, բայց ինձ թվում է ձեզ սա հարկավորել չէ, և ձեր գնահատականը այսօր տրվել է այդքան, և ինչ է Հայաստանին սպասում, այսպիսի մարդիկ, երբ որ գնում փրկում են կամ Արաբ Պապյան և այլն, և պտտվում է նաև այսպիսի մի ուրվական Հայաստանում, որ Բևեռը դա նույնպես Պուտինյան շարժում է, դա սարկած է նրա համար, որպիսի հայերիս թակարդ դնի, ասեմ, որ դա Պուտինյան թակարդ չէ, և ես ինքս ինձ էլ չխապեմ, ձեզ էլ չխապեմ, ինձ թվում է սա Լևոնյան ոչ թե թակարդ է, Լևոնյան արդարացման ձև է, 50% հետպես եմ մտացում, իսկ 50% մտացում եմ ենպես, որ սա Ամերիկայի կողմից պատրաստված ազնավորություններ են երկիրը փրկելու, քանի որ բոլորը ռուսական նավի հետ խորտակվելու են, իսկ ոչ թե հայերս ենք մեկ պետք, այլ Հայաստանի տարածությունը հայերովս է Ամերիկային պետք աշխարհի տերերին, որպիսի փակի, մենք լինենք դուր մուսուլմանների արանքում և միևնույն ժամանակ պատնեշ, որպիսի թույլ չտանք նրանք միավորվեն կամ այլ սրիկայություններ կատարվի, թեկուզ Ռուսաստանի այդ միջինայսական մուսուլմանները և այլն, այսինքն մեզ էստեղ դրան տեղ են դնում, այսպես Վրաստանի հետ մենք
փակում ենք այս ամենը, որպեսզի չկարողանան Պակիստան, այստեղ Իրանն է, Իրանը նա ոչ սրանց հետ է, և որպեսզի Պակիստան չկարողանան և արաբական երկրները և Թուրքիա այսպես միանան, իսկ եթե այսպես էին փորձում միանալ, ապա սրանց հետագայում շուտ կգցեին թակարդը. Սա է ամբողջ նպատակը, ոչ թե մենք ենք հարկավոր, այլ հարկավոր է մեր տարածությունը մեզ հետ միասին, բայց այսքանը ինձ թվում է բոլորը հասկացաք, բայց ամենացավալին և աստծո դատաստանը ըստ նոր փաստերի երևի ձեզ համար ավելի ամենացավոտ կետը լինի. Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարած Արարատ Միրզոյանի վերջին այցից հետո նաև նույն ժամանակ, ուրբաթ օրը երեկոյան մեր ժամանակով, շաբաթ առավոտյան Ամերիկայի ժամանակով տերերը նորից հավաքվել են և շատ թարմ նորություն ունեմ. Այդտեղ Ադրբեջանի ղեկավարը միևնույն ժամանակ մի քանի ամերիկյան բարձրաստիճան ներկայացուցիչների Ալիևը հայտնել է, որ Նիկոլը ՉՄՕ է և իրենի ՉՄՕ են հայերը, ինչիդ է ձեզ պետք այս ՉՄՕ երկիրը, եկեք տվեք ինձ, ես ձեր ցանկացած պահանջը կատարեմ, պետք է Վրաստանին ոչնչացնեմ, պետք է Թուրքիային, պետք է Իրանին, պետք է Թուրքմենիային, այսպիսի նորությունները, և Հայաստանին միասնեմ ինձ, Հայաստանի քրիստոնյաների, քանի որ քրիստոնյա ազգ են, դարձնեմ մուսուլման, հետագայում լուծվեն մեր մեջ, եթե ձեզ պետք է այդ ազգի գենը մնա, բայց ես ոչնչացնեմ ցանկացածը, կատարեմ ձեր հրահանգները։ Աշխարհի տերերը ցանկանում էին իրենց հրահանգները կատարեին հայերը, և այսպես Վրաստանի հետ, հետագայում Ռուսաստանի հետ Սևծովյան մասը վերցնելով, այդպես կապ ունենար աշխարհի տերերը կապ ունենային նաև ասիական երկրների հետ, բայց Նիկոլի Արարատ Միրզոյանի և մնացածի խոսքերից նրանք հասկանում են այսքանը, նույնիսկ Բլինկենի հետ առանձին Արարատ Միրզոյանի կամ այդ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի և մյուս ելույթները հակիրճ լսելուց հետո եկել են այն եզրակացության, որ եթե որոշել են մարդիկ մահանան և նրանց պետք է փրկի Պուտինը և ավելի լավ լինեն Թուրքիայի ազերիների հետ, ապա նրանց փրկել պետք չէ մեզ։ Եվ նրանց տարբերակը որն է, նրանց տարբերակն է թողնել, որպեսի սրանք ոչնչացնեն փոքրականակ 40-ից մինչև 120 000 հայեր մնան Հայաստանում և Հայաստանը միասնի Վրաստանում։ Քանի որ նրանց բոլոր ջանքերը անտեղ են ասնում։ Իսկ այն, որ ազգը ի վիճակի չէ ոտքի կանգնել, դա ոստիկանները դրանք Ադրբեջանի չեն բերվել կամ ԱԱՑ-ն, որոնք ծեծում են ազգին, այսինքն 23,000 ոստիկան, ես նրանց խոսքերն եմ կրկնում, ոչինչ չեմ ասում, 31,000 ոստիկան և ԱԱՑ-ականները ընտանիքներով 120 000-ից ավելի մարդ են, և 120 000, եթե կոմ է դրան, պլյուս Նիկոլին
իբր ձայն տվածները, ապա դուրս է գալիս, որ այդ մարդկային տեսակը այլևս ապրելու իրավունք չունի, և նրանց, ովքեր կպայքարեն, կփորձեն ապրել, 40-ից 120,000 միացնել Վրաստանին, և Վրաստանով այսպես դնել սահման նրանց արանքին։ Արցախի մասին նրանց կարծիքը և որոշումը ավելի դրական է, քան Հայաստանի մասին, քանի որ այդ գավառական հայերի տեսակը ընդհանրապես չհասկացավ, որ աշխարհում բացի ազերիներից ու ռուսներից կա նաև աշխարհի տեր, կա առաջընթաց աշխարհ, կա բարձր կուլտուրայի տեր աշխարհ, և կա աշխարհ, որը ցանկանում է իրենց փրկել, ապա թող մնան Ադրբեջանի կազմում, և թող ոչնչանան, ինչպես ազերիները կցանկանան։ Այն, ինչը շաբաթ լույս, մեր ձևով ասած, շաբաթ օրն է տեղի ունեցել, իսկ ես լույս կիրակի արդեն այդ ամենի մասին տեղյակ էի ըստ մեր ունեցած մեծ հնարավորության։ Ես ինչի չեմ հաստատ ասում, ամեն քայլի էսպես արեք, քանի որ նրանց վերջին 50 տարում ավելի քիչ է փոխվել նրանց որոշումները, քան այս տարվա մարտից մինչև այսօր։ Դրա համար խելքներդ, գլուխներդ չհավաքեցիք, և այսօր կունենաք այդպիսի ճակատագիր։ Իսկ նրանք, ովքեր մտածում են, որ բևեռը դա Լևոնի երկրորդ ճյուղն է, Լևոնը փորձում է իր հետևը փրկել, երբ որ Ռուսաստանը տապալվի միանա արևմուտքին, ես էլ եմ այդպես մտածում, և ես հակառակը մտածում եմ նաև երկրորդ տարբերակը, որ այս մարդիկ նորմալ մտածող հայեր են, ինչպես նաև բևեռին են։ 50-50 ես էլ եմ այդպես մտածում, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է, որոնք արդեն ճիշտ ուղու վրա են ձեզ տանում, նրանց հետ չմիավորվել, չփրկել ոչ թե այդ մարդկանց, այլ փրկել ձեզ, ձեր ընտանիքները, այլ գնում եք անվերադարձ կործանման։ Եվ սա պատահական չէ, ես սրանի միջալյոց սպասում էի դեռ ավելի շուտ, դեռ 1-2 շաբաթ առաջ, երբ որ Նիկոլը բաց օգնում էր Ռուսաստանին, Նիկոլը Թուրքիայում և նույնիսկ այդ 4 տղաների սպանության օրը Էրդողանին էր շնորհավորում, այդ մասին ես արդեն գիտեի, որ նման որոշում ընդունելու են, քանի որ մենք ներկայանում ենք աշխարհին, հայերս ներկայանում ենք, և 2.5 միլիոն Հայաստանը ասում ես, որ սա է մեզ ներկայացնում, իսկ սա իրենից ոչինչ չի ներկայացնում, այսինքն մենք բոլորս մեզնից ոչինչ չենք ներկայացնում։ Եթե մենք դիտարկում ենք նույնիսկ ագրեսեր Ռուսաստանը, ագրեսեր Ադրբեջանը և պաշտպանվող Ուկրաինան, ապա նրանց երկրի ղեկավարներն էլ լիդեր են իրենց ազգի, իրենց պետության համար, իսկ Նիկոլը ոչ թե լիդեր է, Նիկոլը մի լիրբ անձնավորություն է, որը բացի ստից և երկիրը ծախելուց ուրիշ ոչինչ չի կատարում։ Խելքի եկեք և դուք, և ամբողջ ազգը, և սա ոչ թե ես սա ասեցի ձեզ, որ հիմել գլխների տակ փափուկ պարզ դնեք, որ փորձեք, թե կարողա ես եմ գիրուղուշ անեք այդ 40-ից 120,000-ը, ովքեր կլինեք, որ կմիանաք Վրաստանին, ես դա դրա համար չասեցի, ես ասացի, որ խելքները գլուխները թաղակիք մոտ,
2 միլիոնից 2 կոմից ոչնչացնելու են եւ աշխարհը ցայն չի անել։ Խելքները, գլուխները թվարկիտ։ Եվ հիմնականում դա վերաբերում է այս 2 ադրբեջանա-թուրքական հանգստյան տներում հանգստացող եւ սրակամակը փրկող տականքներիդ, որոնք այդպես էլ չհասկացակ հայրենիք, չհասկացակ հայրենի հոգ, նույնիսկ չհասկացակ, որ ձեր երեխաները կոտորվելու են։ Իմիջալած նաև չմոռանամ ասել, ինչպես էստեղ շեշտեցին, որ մենք ավելին ենք տեղյակ և նշել են այս 2 անձնավորությունների, նաև այնպիսի ցուցակներ են ներկայացնում, որ այդ ցուցակների մասին նույնիսկ անարմար եմ զգում ասել։ Եվ այդ բոլոր փաստերը, որ նրանք ունեն, մենք էլ ունենք այդ փաստերը, և դա ձեր վերջն է, վերջի մասին է խոսում, այսքանը։